будет действовать так. Есть вода, надо донести до населения. Есть на это выделенные финансы. Надо тогда из 10 тысяч фирм, участвующих в тендере, как-то выбрать адекватные, установить реальный государственный контроль на строительство. Вот тогда эта вода будет важна. Здесь не надо изобретать велосипед или заново открывать Америку. Есть финансы, есть источник воды. Нужен маршрут воды до населения, какого-то энного села. Вот в этом и заключается дорога. Почему вы все усложняете всегда? Конкретно я, Арсен Карапетян, эту проблему решу, искореняя коррупцию и вложа сюда в свою душу и трудоспособность. Հեշտ ու շուտ լուծվել հարցեր է, ուղղակի լուծվել հարցեր է, մինչև լիով է տենդերներ տարա անվորակ կարուցին, մեր մոտ աղերքերը նույնն է ձերնապահանում, կա գյուղ իրեք չորս անգամ տենդեր են շահի չուրտանդեր, Արի դիրեկտ տվա բյուջետ գրեցի։ Մի էքստրենի բյուջետ գրեցի։ Մինչև հունիս տենդերը չգայիսար հայտարը, եթե բա ձմունքը կա չի լի։ Գյուղերքանը շատ անբարենպաստ պայմաններում են ապրում։ Ենք այնում օրը գնացել ենք, քարոզաշա, ասենք մարդը բերավ ավտոյի մեջից ֆլագները հանեց երեխու հետ, բաչոկներով ֆլագը դրավ, սա ջերի է մեր, ու պատասխան չունիք տալու մարդը։ Ոչ մի խնդրի, սա մենակ մարդ շատ տոշն է սա, մենակ ես պահերն եք հայտնվը ու մեծ սարել խոստալը։ Պետությունը հետիք ունենում է բյուջեներ, մեծ ֆինանսներ է դուս գրել, մենք գնանք առաջի հերթին, մեր սոցիալական մեր կարիքներ ոգանք է, ոչ թե ինչ-որ միատը չիտեմ ուրիշ ինչեր, հենց ջրին գազի հարցերում զբաղվում, որ նոր մարդկանց ավելի մեծ անհրաժեշտ է ապրելու համար հարող է։ Երևի պատգամավորի գործ չէ, ճիշտ է, մենք հասկենք երևին ջուրը քաշվի, բայց այդ պետության հետ կապված բան չէ, մենք ունենք մեծնի բյուջետ, եթե մենք ունենանք այդ ֆոնդեն կամ դասեն փող բերելու ջուրը քաշենք, չի պարզմանը, որ պիեստեն է մատկործը, բայց եթե մենք կենանք մեծնի մեր ուժերով մունիցիպալ ջուրը քաշի, այդտեղ մերի անգաշխալի ջուրը քաշի։ Միակ դրա փրկությունը այն Փարվանայի դեպքում, մենք որ ունենք այդ աղջուրները, որ կային Տամբովտա գյուղի մոտ, այդ մենակ այդ կոմունիստների ժամանակ այդ ջիղ ուրեմն քաշեցին ծիսով չափ, հետո այդ քեսը մինչև հասավես Սաղավումոյի մոդելը, այդ դիպի շարունակեցին։ Մենակ այդ ջուրը պետք է բերվի, հասցվի մինուս մինդա, բացի դրանից այդ ճանապարհի վրա շատ գյուղեր կօգտվեն այդ ջրից, որ այդ խնդիրը լուծվի։ Դա է, որ կա մեր պլանների մեջ, երկու տարի առաջ մենք դարավոր զիգացրել ենք նախարարին, հետո դրանց հետո ես վարչապետին եմ պրետ բոլորը, ուրեմն դարավոր ձևով ներկայացրել ենք, որին տեղյակ են և Մինոսինդայի մերը։